ինչպես տեղյակ եկեք մեկնեցի Տաշկենտ մի անգամից, որտեղ ԱՊՀ երկրների ղեկավարների հանդիպում գագաթաժողովներ, եւ այնտեղ գիտեմ, որ հետաքրքրություն կա որոշակի Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ ունեցած իմ շփումների վերաբերյալ։ Ըստ էության այդ շփումը նույնպես ոչ ֆորմալ էր, եւ դա մեր այդպիսի հաղագին, այդպիսի առաջին քննարկումներ, այդպիսի առաջին շփումներ, հիշում եք, որ հունիսի 14-ին ֆուտբոլի աշխարհի առաջնության բացման օրը Ռուսաստանի Դաշնության նախագահը ծանոթացրել էր մեզ, այսինքն մենք ծանոթ էինք, բայց ըստ էության դրանից հետո ոչ մի շփում, խոսակցություն, եւ նույնիսկ այդ ծանոթացման ժամանակ ոչ մի շփում, խոսակցություն չի եղել, պարզապես ծանոթացել էինք։ Այս անգամ որոշակի առարկայական խոսակցություն ստացվեց, եւ այդ առարկայական խոսակցության արդյունքում մենք մի քանի կարեւոր կետեր արձանագրեցինք։ Այդ կետերից առաջինը վերաբերվում էր նրան, որ մենք պայմանավորվեցինք, որ մեր պաշտպանության նախարարներին հանձնարարություն տանք, որպեսզի նրանք կոնկրետ քայլեր ձեռնարկեն սահմանագծում եւ ընդհանրապես լարումը իջեցնելու վերաբերյալ։ Այսինքն խոսքը վերաբերվում է սահմանային միջադեպերը կանխելուն ուղղված քայլերին, եւ ըստ էության կարծում եմ սա կարեւոր պայմանավորվածություն է։ Ես այս պայմանավորվածության եւ հնարավոր պայմանավորվածության մասին նաեւ ամիջապես տեղյակ եմ պահել Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանին, եւ այս պայմանավորվածությունը ըստ էության նրա համար նույնպես ընդունելի է եղել, եւ ըստ էության մենք կարող ենք ասել, որ կա պայմանավորվածություն, որ հայ-ադրբեջանական սահմանի եւ շփման գծի Ղարաբաղ, Ադրբեջան շփման գծի ողջ երկայնքով միջոցներ ձեռնարկվեն հրադադարի ռեժիմի խախտման դեպքերը կանխարգելելու վերաբերյալ։ Եվ հիմա ըստ էության 3-3 ըստ էության 3-3-ից այս հանձնարարականը եւ այս տեղեկատվությունը Տաշկենտից ես համապատասխան հրաման եմ տվել մեր զինված ուժերին, եւ ուրախ եմ արձանագրել, որ նախորդ գիշերը ըստ էության եղել է վերջին 4 ամի համեմատ դեպս ին վարչապետ ընտրվելուց հետո ամենահանգիստ, ամենախաղաղ գիշերը, եւ ես հույս ունեմ, որ այն տրամաբանությունը, որ վերջին շրջանում գործում էր, եւ ցավոք մենք զոհեր էինք ունենում եւ կորուստներ էին տեղի ունենում թե հայկական, թե ադրբեջանական կողմից, այս մարդավորսին ըստ էության պետք է դադար տրվի, եւ այդ մասին մենք Ադրբեջանի նախագահի հետ ձեռք ենք բերել պայմանավորվածություն։ Հաջորդ կետով մենք արձանագրել ենք մեր բանակցային պրոցեսի նկատմամբ եւ բանակցային մեթոդի նկատմամբ մեր հավատարմությունը, այսինքն ըստ էության արձանագրվել է, որ բանակցություններով պետք է կարգավորվի Ղարաբաղի հարցը, եւ երրորդ շատ կարեւոր կետը հետեւյալն է, որ մենք պայմանավորվել ենք օպերատիվ կապի որոշակի կոմունիկացիա ստեղծել։ Առայժմ ստա այսպիսի համաձայնություն է, թե ինչպիսին կլինի կոնկրետ այդ կոմունիկացիոն կապը, զուտ տեխնիկական առումով մենք կոնկրետ պայմանավորվածություն այդպիսի ձեռք չենք բերել, պարզապես համաձայնվել ենք, որ կհանձնարարենք մեր համապատասխան գերատեսչություններին, որ նրանք օպերատիվ կապի այդպիսի համակարգ կարողանան մշակել, որպեսզի հնարավոր լինի կողմերի միջև օպերատիվ կապ հաստատել, որովհետև ամեն անգամ այդ բանավեճը ի վերջո տեղի է ունենում, ով սկսեց, ով խախտեց զինադադարի ռեժիմը, ով առաջինը կրակեց, ով երկրորդը կրակեց, եւ այդ խոսակցությունը այդպես անընդհատ շարունակվում է, եւ մենք հիմա խնդիր ունենք
փորձել օպերատիվ կապի որոշակի միջոց ունենալ, որպեսզի եթե իսկապես երկու ստեկ մենք ուզում ենք, որ հրադադարի ռեժիմը լիարժեք պահպանվի, որտեվ գիսահրադադարի ռեժիմը այդքան էլ հասկանալի չէ, մենք պետք է անպայման այդպիսի օպերատիվ կապի կոմունիկացիա ունենանք։ Ընդհանուր առմամբ սա է Ադրբեջանի նախագահի հետ մեր պայմանավորվածությունը։ Իհարկե մենք մեր շփումը տևել է 3 երեկո եւ այսօր որոշակի քննարկումներ ենք ունեցել, որպեսզի այս կետերը համաձայնեցնենք եւ ճշգրտենք, որ մենք ճիշտ ենք հասկանում իրար եւ ըստ էության արձանագրվել է։ Ընդհանուր քննարկումներ ենք ունեցել, բայց ես ուզում եմ ասել, որ բովանդակային որևէ քննարկում չի եղել, այսինքն ըստ էության այս փուլում քննարկումը եղել է հետեւյալ, ինչպես անել, որ շփման գծի երկայնքով եւ հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով լարվածությունը նվազի, որպեսզի մենք կարողանանք կանխել հրադադարի ռեժիմի խախտման դեպքերը, որովհետև եթե մենք խոսում ենք ընդհանրապես հարցի կարգավորման մասին, հասկանալի է, չէ՞, որ կարգավորման համար հարկավոր է կարգավորման մթնոլորտ։ Իսկ եթե որ ամենօրյա ռեժիմով փոխադարձ կրակոցներ են հնչում, փոխհրաձակություն է տեղի ունենում, այդքան էլ բան չի, տրամաբանական չի կարգավորման մասին խոսելը, պետք է մենք իսկապես գնանք քայլերի, որտեղ հնարավոր լինի արդեն նորմալ մթնոլորտում խոսել կարգավորման սկզբունքների, բովանդակության, նրբությունների մասին, եւ անկեղծ ասած ես ուրախ եմ, որ այս պայմանավորվածությունները ձեռք բերվեցին, եւ ես հույս ունեմ, որ կպահպանվեն այդ պայմանավորվածությունները։ Համենայն դեպս ես կարծում եմ, մենք բոլորս էլ գիտակցում ենք, որ այս պայմանավորվածությունների պահպանումը չափազանց կարևոր է, մենք մեր կողմից ամեն ինչ կանենք, որպեսզի այս պայմանավորվածությունները արդյունավետ լինեն։